որ քո քողոր զրուցիդ աշհորտաշարն է։ Ուսուցիալيون կնդիրներ, այսօր զրուցելու ենք սուպ մկրտության խորհրդին պատրաստության շրջանի մասին։ Մեր զրուցակիցն է Տեր Մարկոս Քանամանգասարյանը։ Օրնեցեք դերայ։ Աստվաձօշնի, ձեզ եւ մեր բոլոր ունկնդիներին։ Եկեք նախ խոսենք մկրտության նախաքրիստոնեական խորհրդի մասին, քանի որ գիտենք, եւ Մովսեսականության մեջ կային այդ ղեփտական լվացումները ջրով Եվ մայուս կրոններում իսիս աստվածուի ասպիկը մեզ անում դեմետրան կամ գանգես սրբազան գետում լվացումները, այսինքն եթե Հովանես Մկրտիչը որդանանում մեղքերի քաուցան մկրտությաներ կանչում հրեա ժողովրդին, դա ինքան էլ բացառիկ երևույթ չէր եւ հասկանալի էր ժողովրդին թե ինչ է տեղի ունենում։ Բայց քրիստոնեության մուտք գործмам Քրիստոսը ինքան անձամբ հաստատեց այդ երկու խորհուրդները՝ մկրտություն եւ հաղորդություն, եւ նախապայմաններ թልփատության փոխարեն Քրիստոնյա դառնալու մկրտությունը եւ խորհթանշականը, որ ոչ թե մարմնի թልփատումն էր Քրիստոնեական Աստված պահանջում իջավակներից, այլ հոգու թልփատումը, որը մեզ պետք է դարձներ իջավակները։ Խնդրում եմ ներածական խոսք ասեք սրա մասին։ Իրականում համաձայն լինելով որ Հայաստանը մգրչի դերացա բաց առիք արտառոց մի երևույթ չէ հрьяաների մեջ որովհետև լվացումների դեսեն արդեն կային ինչպես իրենց շրջապատող այլ կորոնական համաճարում այդպես եւ հենց մոսիսական կորոնի մեջ եւ այս մասին լավագույն վկայությունները կամ ամենավաղ վկայությունները հենց օրենքի գրքում կարող ենք տեսնել եւ տացիների 10-ից 15-րդ գլուխները լվացումների մասին առանրամասն բաժինացումներ են տալիս մեզ բայց Ես կուզեմ մի հանգամանքի վրա ուշադրություն դարձնել, որ բացառիկ էր հрьяների համար այնքանով, որքանով որ Հովանես Մկրտչի արած ծեսը նախատեսված չէր հрьяների համար։ Իրականում այն նախատեսված էր նորադարձ ethnoses-երի համար, որոնք որ ethnoses-ունից կարող էին դառնալ դեպի մոսիցական կրոն։ Իհարկե, այնտեղ դրբակությունն ու կարևոր տեղուն էր, բայց դրվածումները եւս բարդadir են այսինքն եթե փորձենք միով բաներ ներկայացնել հովանես մկրտիչը այդ դործողությամբ իր ժամանակվա հریانերին կարծես թե ասում էր դուք ինքներդ դերևս կարիք ունեք դառնալու դեպի մոսիսականությունը այսինքն ցույց էր տալիս որ իրենք ընդունած լինելով մոսեսի օրենքները աստուծո փոխանցած падվիրանները, падգամները դերևս դրա մեջ չեն Կարճ ասած նույնը գլներ, եթե մեկը այսօր ղար մեզ ասեր՝ դուք նորից պիտի մկրտվեք։ Մկրտության խորհուրդը անշուշտ մեր Տեր Հիսուս Քրիստոսի կողմից հաստատված առաջին խորուրդն է, եւ հաստատվեց հենց Հովանես Մկրտչի կողմից Օրդանան գետում մկրտությունը, ընդունելով որն էլ մեզ համար հիմք է դարձել, մկրտությունը པարտադիր խորհուրդ դարձնելու համար, որովհետեւ մենք գիտենք 7 խորհուրդներից վորոշները պարտադիր չեն, մասնավորապես ըսակադրություն կամ ձեռնադրություն բոլոր մարդիկ չէ որ պիտի անցնեն, բայց պարտադիր է մկրտությունը, և մկրտությունը դուրն է քրիստոնեական կյանք մուտք գործելու կամ եկեղեցիի մտնելու առաջին եւ ամենակարևոր նախապայմանն է։ Առասարակ բոլոր կրոններում այն զայումը, որով է յեկի այդ կրոնի ներկայացուցիչ դառնալը արժևորվել է կամ նշանավորվել է ցիական առողությամբ, եւ մեր դեպքում կոնկրետ քրիստոյաների դեպքում դեմոկրատությունն է։ Առաջին եւ Պարադիզ պայմանը։ Հենց տեսնում ենք, որ այս բոլոր քրիստոնեական մկրտության եղանակներում գիտենք, որ կաջրով մկրտությունը ջրով եւ նյուրոնով կա Սուրբ ոխով եւ կրակով մկրտությունը, ինչպես որ Հովանես մկրտիչնի ասում Հիսուսի մասին, եւ կա նաեւ արիամ մկրտությունը, ինչպես որ արեւագալի ժամերգության ժամանակ երկում ենք Մարտիրոսների մասին, որ Քրիստոսի հետ մկրտվեցին իրենց արիամբ։ Այս բոլոր եղանակներն էլ հոգու թልփատություն, զողողություն եւ հայտարարությունն պահանջում, որ մենք դավանում ենք Քրիստոսին։ Անշուշտ, եթե թልփատությունը նայ վիզիկական հрьяական թልփատություն նկատեն, եթե դա նայ վիզիկական եւ առաջնահերթ ֆիզիկական հատկանիշներով է արտացոլվում, հա, բայց մկրտությունը ասում են, կշեշտում ենք նայ վ հոգու թերբացություն, որովհետև կամ սրտի, որովհետև ինքը ֆիզիկական նաև դրսևորում ունի, եւ այդպես է նաև բոլոր մնացած խորհուրդները։ Իրանք եթե հիմա չեմ շխալվի իմ ընդհերցած Երինակներից Դերենիկ եպիսկոպոս Փոլատյանի խորհուրդների մասին աշխատության շատ վաղուց տպագրված փոքրիկ աշխատություն է, բայց շատ արժեքավոր։ Ինքներենտեղ շատ հստակ կերպով խոսում է գրդուսյան տարբեր ձևերի մասին, բայց միշտ տպավորված է իմիջի և քրիստոնեական դասընթացների մեջ էլ։ Միշտ շեշտում ենք, որ խորհուրդը ունի արտաքին նյութական նշաններ, որոնք վկայում են ներքին անտեսանելի, բայց մեզ համար հաստատապես տեղի ունեցած իրականության իրադարձության մասին հիմա մգրդության դեպքում դա մարդու վերestին ծնունդն է աստու առկայություն մոտ գործելու համար ինչպես որ Քրիստոս Նիկոդեմոսի հետ հանդիպման ժամանակ է ասում որ եթե մեկը ջրից ու հոգից չծնվի աստու առկայությունը չի կարող տեսնել իմիջալոց եթե աշadrություն դարձնեն մերոն կնդիրները Հովանեսի երրորդ գլխին Հովանեսի ավետարանի ապա այնտեղ կտեսնեն նաև որ սկզբում բեսնելու մասին է խոսում, ապա այնতো նաև մուտք գործելու, որտեղ Նիկոդեմոսի հետ հարց ու պատասխանը երկու անգամ կարծես թե նույն երևույթի շուրջ առնվում է։ Սկզբից Քրիստոս ասում է, որ մեկը, եթե վերստին չծնվի, եւ հետո ավելի մանրամասնում է ջրից ու հոգից, եւ առաջին անգամ, երբ որ ասում է վերստին չծնվի, ասում է՝ «Ի՞նչ կարող Աստուածագայինը տեսնել» եւ հետո ասում է՝ «Ի՞նչ կարող մուտք գործել»։ Էս էլ, կարծում եմ, Հովանես Ավետարանիչը պատահաբար չի դրել։ Ամեն դեպքում մկրտությունը սկի બોлос ժողոցների եւ քայլ որով մարտը դառնում է եկեղեցու անդամ։ Բոլոր դեպքերում երբ որ մկրտություն են կանում, պարտադիր կերպով, եթե նախապես հանդիպելու առիթ չեմ ունեցել կամ չի ծստացվել տարբեր պատճառներով, պարտադիր իրենց ասում են, որ նայեցեք, սա հերթական մի առողությունը չէ, որ մենք անում ենք, անկախ նրանից թե մկրտության երկացանձինք ինչպես են տրամադրված մարտա դիշը չէ, այլ սա հերթական մի առողություն չէ, որ մենք անում ենք եւ անցնում առաջ, այլ սրանով դուք դառնում եք քրիստոնյա։ Միգուցե սրանից առաջ դες համարում եիք քրիստոնյա, ես ձեզ չեմ ուզում դեղացնել, ասել, որ դուք քրիստոնյա չեիք, որովհետեւ մարտը կարող է մտազողությամբ, իր ապրած բարոյական կյանքով ամեն բանով լինել քրիստոնյա վայել կյանքով ապրող մեկը, բայց չլինել քրիստոնյա, որովհետեւ ի վերջո առանց մկրտության

Աراق եւ Պարս տեսակատարություներ։ Հիշենք Եթովպիայի ներքին ու մկրտությունը կամ Մյուս դրվագնը, որտեղ Պողոսը տարբեր քաղաքներում խարոզում է մի քանի ժամ հավատացյալներին Ա, եւ բոլորը մի քանի հարյուր ցանկություն են հայտնում մկրտվելու, բայց տեսնում ենք, որ առաջին դարերում քրիստոնեություն այդ երախായացումը մկրտության պատրաստությունը բավական երկար շրջան տարիներ է տևում։ Եվ այն աստիճան, որ Բարսեղ մեծը հայտնի հորդորական ճառ ունի, մկրտությունը չհետաձգելու որովհետև մարթիկ կային ովքեր իրենց դեր տարիներ շառունակ ապաշխարությունից հետո անարժան էին համարում դեռևս մկրտվելու կամ խորամանկություն ճակերտավոր գործելով հետաձգում էին մկրտության պահը որเปզի արդեն հասուն տարիքում շատ մեղքեր իրենց ներվեն Հիմա էլ տեսնում ենք, որ մարտիկ շատ հաճախ նաև կենցաղային պայմաններից ելնելով կամ մտածելով, որ խնջույք կամ որևէ մարտու պետք է սпасեն մկրտվելու համար, հետաձգում են իրենց մկրտությունը։ Հիմա ինչպես ինչ տրամադրությամբ, ինչպեսի պատրաստությամբ ավելի ճիշտ է որպեսի մոտենանք մկրտությանը։ Սիրելի հarthան ցարգավակ, ձեր べるած օրինակները շատ լավն էին, բայց այսօրվա մգրդության հետաձգման պատճառները թերևս կենցաղային են եւ կամ անգիտության արդյունք, որովհետեւ այնինչ որ կար վաղ քրիստոնեության, վաղ եկեղեցու փորձառության մեջ այսօր չկա, դա գույզուն ճունի կամ կաշատ քիչ դեպքերում, բայց դանկ ավելի հերվից։ Նախնական եւ վաղ եկեղեցու փորձառությունը հետեւել ներ նախկար արաքելական շրջանը եւ արաքելական շրջանից անմիջապես Հետո երբ որ դեր առակյալները ոմանք ողջ էին, ոմանք արդեն նահատակության սահագրային ընթանում եւ քիչ-քիչ ավելի հալածանքները տեսանել էին դառնում եւ անթակույից բնույթ էին կրում փոխվեց նախամկրտական պատրաստության շրջանի հանդեպ մոտեցումը առակյալների դեպքում այո ամենաշատ པարզ էր եւ ցэсնել մաքսիմալ անհնարին անպատկերացնելի པարզ մի առողությունը parzapes ջրի մեջ լվացում էր որով մկրտությունը եղած էր, եթե մեկը հընտունել էր խոստովանել Քրիստոսին որպես Տեր եւ Աստված, բայց առաքելական շրջանից անմիջապես հետո, երբ որ արդեն ավելի շատ հալածական շրջաններ, հալածանքների շրջաններ մկրտության նախապատրաստությունը մի փոքր ավելի երկար բնույթ սկսեց գրել եւ որքան գնաց մինչեւ երկրորդ, երրորդ, չորրորդ դար արդեն նույնիսկ 3 տարի էր տեւում նախամկրտական պատրաստության ընթացքը, վկայություններ կան, որ 3 տարի կարող էր տևել բայց անմիջապես առաքյալներից հետո երբ որ վաղ եկեղեցին հարածանքների միջով էր անցնում իրենք ոչ միայն կարիք ունեին վստահանալու որ մարտը հասկացել է քրիստոնեությունն ինչ է իսկապես քրիստոսին որպես աստված եւ Տեր է ընդունել այլ իրենք նաեւ կարիք ունեին հասկանալու որ արդյոք այս մարտը իսկապես իրենցից մեկն է արդյոք այդ համայնքից մեկը կարող է դառնալ որովհետեւ մենք այսօր լրիվ այլ իրականություն ունենք, վաղ եկեղեցին այլ իրականություն։ Այսօր ուզածը եկեղեցում կարող ես գնալ օր ժամ պայմանավորվել, կպայմանավորվեք որոպեսի նաև նախամկրտական զրույց ունենալ իր հետ, բայց վաղ եկեղեցում այդպես չէր, դու չէիր կարող քո ուզած ժամանակ գնալ մկրտվել, կո ուզած եկեղեցում կամ քո ուզած քահանայի կողմից։ Լավ, այն ժամանակ եկեղեցիներ դեռևս որոպես այդպեսին չկա ինշնություններ, հավակվում էին տներում կամ գետնափոր քարանձավներում, կապակոմներում եւ այլն, բայց քո ուզած համայնքում չէր կարող։ Դու ո՞ր համայնքի ներկայացուցիչ որ էիր, այնտեղ կարող էիր գնալ եւ մկրտել։ Եվ դա հետո էլ պահված։ Հիմա դառնալով նախագերտական պատրաստության շրջանին վերestին։ Առաքյալներից հետո մի փոքր ավելի երկար տևեց եւ որքանով ինձ է հայտնի, որքանով որ, որ ընդհանական եկեղեցու պատմությունից տեղյակ եմ, սովորաբար մեծ տոներին նախորդող պահեցողության ընթացքներին օգտագործում նախամգրտական հանդիպումների, զրույցների, այսպես ասենք, կատեխիզացիայի քրիստոնեականացման ճանապարհն անցկացնելու համար եւ դրա լավագույն վառ օրինակներից մեկը Կյուրեղ Երուսաղեմացու կոչումն ծայության աշխատությունն է, որ անշուշտ ինքը չի գրել, բայց իր կողմից խոսված, падգամների, իր կողմից փոխանցված նախամգրտական падգամների ժողովածուն է։ Այսինքն արդեն Երորդ-չորրորդ դարում քրիստոնեական եկեղեցում ընդունված պրակտիկա էր հստակ զրույցներով քրիստոնեական վարթահետություն դասեր անցկացնելով պատրաստել մարդուն մկրտության, առանց որի մարդը չէր կարող դառնալ քրիստոնյա։ Իրեն չէին մկրտի, եթե չճանաչեին, եթե չզրուցեին, եթե ամբողջությամբ վստահ չլինեին, որ սա քրիստոնեա մեկն է։ Շառավունակելով այս երախայրացման թեման մեկ այլ մտահոգի ճիրողություն կա մեր իրականության մեջ։ Հոսքը գնում է իներցիայով մկրտության mass-ին։ Դա ինչ որտեղ լավ է, եթե մեր ազգի մեջ դեռ այդ գիտակցությունը կա, որ մենք պատմական հայր առակելակային կերწու զավակներ ենք եւ պետք է մկրտվենք, գերում են ինչ որ յերիտասարդի, ասում են, բանակ պետք է գնա, ուզում ենք մկրտված գնա բանակ։ Դա լավ է, լավ է, լավ է, որ ազգային այդ հիշողությունը կա, բայց մյուս կողմից վերջվերջո մկրտության Դիմել ա, այդ քայլը կատարելը անհատական քայլ է, անատական խոստովանություն է ծիրոճ առաջ եւ դա պետք է գիտակցված տեղի ունենա։ Դուք արդեն տարիների քանանական, սпасավորություն եւ հավատացալների հետ աշխատելու փորձ ունեք եւ վստահ եմ, որ ամեն նման իրավիճակում փորձում եք երախായացման ինչոր զրույց ստանել, ավելի շատ հանդիպել մարդկանց հետ։ Եվ գրականությունն էլ կա հոգևոր այդ նպատակով, եւ մարդ կարող է մկրտության առնչվող իր հարցերին պատասխաններ գտնել։ Ես իհսում եմ ժամանակին Արարատյան թեմում նաեւ թերթուններ են տրվում նրանց, ովքեր մկրտվել էին ցանկանում, բայց գործնականում պետք է ընդունենք, որ իրողությունն այն է, որ շատ հաճախ մկրտության մասին ընդհանම կարճ բացատրություններ են տրվում քան այ կոգմի, ցենց մկրտության ցեսի ժամանակ Եվ գիտենք էլ մեր ժողովուրդը ցեսերի հանդեպ ցուլություն ունի, մենք սիրում ենք ցեսերը տեղը-տեղին կատարել։ Գիտենք թե ինչ պետք է վերենք ցեսին՝ դիցուկ մկրտության զամբյուղ, սրփիճ և մոմ, բայց կաղում է հենց ոքեվոր պատրաստության mass-ը։ Այդ բաղադրիչը կարծում եմ պետք է փոխարինվի իներցիայի մկրտությունը փոխարինվի գիտակցված skyle-ի։ Միանշանակ համամիտ եմ անճոց քարտիկների հետ եւ դե ասեմ նաե որ հենց հիմա ընթացող այս հաղորդումը ինվես մի պստիկ, բայց աջակցության եւ այդ հարցի մեջ փոփոխություն բերելու փորձ է։ Հուսանք։ Անշուշտ, ես հստակ եմ որ հիմա ովքեր որ մեզ անկնդրում են, գոնե այս մասին կմտածեն եւ ես նաեւ կխնդրեմ բոլոր նրանց ովքեր ունկնդրում են եւ ուզում են որ այսօրվա մեր հանդիպումը իզուր չի անցնի իմ եւ բարոշնոր ցարգավագի ջանքերը։ Ապա դուք նաև սիրելի ունկնդիրներ, պիտի խնդրեմ որ դեզ շրջաբաթող նրանց ովքեր որ պիտի մկրտության ճանապարով անցնեն մկրտության պիտի պատրաստվեն, դուք գիտեք որ այս ինչ օրը հราวիրված եք մկրտության, գոնե դեզանից հասնում եմ մի բան, հարցրեք, ասեք, այդ որ գնում եք մկրտվելու, բա խոսել եք քանայի հետ։ Անտամենը այդ հարցրեք։ Այսինքն գոնե առիթ լինի մտածելու, իրենք կարողա չգիտեն որ պետք է քանայի զրուցել կողը պատժները շատ են բայց ես, ես երեք հիմնական պատճառներ գիտեմ որ նախ ամկրտական շրջանի պատրաստությունը այսօր տեղի չունենում կամ stackpath կերբով տեղի չունեն որտեղ առանձին համայնքներ et առանձին հոգեորականներ եթե ուսանան կգտնեն որ ովքեր որ շատ խիստ են նայում այս հարցին եւ հստակ ամեն կարգ կանոն պահում են բայց ընդհանուր առմամբ իրականությունից չեն փախչի եւ պետք է እንտանանք որ չի փախում եւ այնպես չի որ ես պահողներից մեկն եմ չէ շատ դեպքում ես էլ չեմ ցննա բայց հիմա կգամ թե պատճառները որոնք են ոչ միայն մկրտության այլ նաև օրինակ ոչ պակաս կարևոր է նաև ըստակի առողջության ըստակի խորհրդից առաջ նախ ամուսնական խորհրդատվության իրականացումը հենց წési վերաբերյալ, წésiց բացի իրենց վրա դրվող պարտավորությունների վերաբերյալ բայց երկար այս հարցի շուրջ ես մտածել եմ եւ ամենամեծ առաջին եւ օբյեկտիվ պատճառը որ կա միգուցե ինքը չա համաձայնվեն, միգուցե համաձայնվեն, բայց առաջին պատճառը հոգևորականների տվի ան համապատասխանությունն է, բացառապես ան համապատասխանությունն է իրենց քրիստոնյա համարող ժողովրդի թվի հետ։ Որովհետև գիտեք, եթե մի եկեղեցում օրնակի համար մեծ եկեղեցիների մասն է խոսքը։ Սուրբ Սาร์կիս կլինի, Սուրբ Գայանե կլինի, Աբովյանի Սուրբ Հովհանես կլինի, Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին կա, տարբեր եկեղեցիներ, որտեղ որ ծեսերը շատ են արվում մնակ վեց մկրտություն կա այդ օրը եւ ամեն օր իրար իրար հետвиси այսպես հագեցած ցիսական առողություններով այնտեղ օրա կարկ կա դժվար պիտի լինի ողքիորականի համար բոլորի հետ հանդիպել բոլորի հետ հասցնել ֆիզիկապես ես չեմ ասում սա միակ պատճառն է ես ասում եմ սա պատճառներից օբյեկտիվ պատճառներից մեկն է որ կա պատճառներից մյուսը ցխական համակրերի իսبار վերացած լինելն է որովհետեւ հիմա ելեմ ասում Դուք այսուր կարող եք գնալ Ռիփսեմե վանկում գրանցվել մկրտության եւ եթե ես այնտեղ լինեմ այդ օրը սпасավորող կանան եզես կմկրտեմ սիրով բայց ժամանակին ես պիտի ձեզ ասեմ որ բադուկ որտեղ է ապրում օրինակ ցուցին պիտի ասեմ որ ապրում է Երևանի նորնորքում ահամ ասում եմ ես պիտի ասեմ ներողություն բայց նորնորքում եկեղեցի կա խնդրում եմ գնացեք ծեր եկեղեցի ողորթերիկ դեպի իրենց ծխական համայնք ես պարտա որը ես իրավունք ունեի իդենց իմ մոտ մգրտության կամ հատկապես մասագիտության բացառված բաներ դա կարող է բացառիկ երևույթներ լինեին իշխանական տներից ինչ որ բայց չեմ կարող պատկերացնել որ պարզապես գեղեցիկ վանքի համար կամ որ իրանը ռիպսիմե եւ մյուսիանը գայանը հա նա անտեղ բսակվեց այն ընդտեղ մգրտվեց չկար այդ բسی բան այսինքն ծխական կյանքի վերածման արդյունքներից մեկն էր սա այն է բայց այդ ծխական կյանք կոչվածներ ինքն էլ վերածավ քաղաքային կյանքի ավելի անդլայն մանդ բաժարով այսին երբ որ հաղորդակցման հնարավորությունները փոխադրման միջոցները շատ ավելի պարզ ու աչքելի դարձան ինձ համար խնդիր չէ այսօր նստեմ մեքենան գնամ դսեղ այնտեղ բարձրակարգ Սուրբ Գրիգոր Լուսավորիչում հա իցնեմ ներքև այնտեղ աղոթքանամ ժամանակին այդ հնարավորությունները չկան այսին օբյեկտիվ պատճառներից են ցանկ դեպի սուբյեկտիվ պատճառը եւ դրանել ես երկու կողմից անում եմ ժողովրդի եւ հոգեորայականի առաջինը այն որ Մենք հոգեվորականները շատ անգամ ծուլանում ենք այս արձի մեջ։ Ես ինքս։ Ահա երբ որ առողությունները շատ են կամ այլ անելիքներ կան, նաև վարչական պատասխանատվություն կա իվալ, երբեմն լինում է որ չենք էլ ասում որ եկեք զրուցենք։ Ես ասանքի ցածանում չեմ կարող ստել, որտեղ որ մարդ կլինի, որ հիմա մենք գրեցինք, ասա Տերե՛ն ջան, ես եկել էի երախեկից կնքելու, գրանցեցիր, բայց ոչ ասեցիր։ Հիմա այնպես չի, որ բոլորին առաջարկել եմ։ Սա սուբյեկտիվ պատճառը, որ կարող է լինի իմ ծุลության հետևանք, կարող է լինի իմ արթարացված հոգնած լինելու կամ զբաղված լինելու հետևանք։ Մյուս կողմը, որ ամենակարևորն է ինձ համար, այդ ժողովուրդը չի պահանջում։ Հիմա գանկ շատ պրիմիտիվ մի հատ իրավիճակի։ Ընթերապես Կարելի արդյոք անել մի բան, որի իմաստը ինչև վերջկես անկալելի չէ։ Կամ քո հնարավորությունների սահմաններում դու մաքսիմալը չես արել, որբեսի հասկան։ Ինչու եմ ես սա անում։ Ես երեք երեքանում եմ, իրենց այդ երբ որ խոսում եմ դաստիարակչական գործունեությամբ եւ այլն ինչ որ բաներ եմ ասում։ Ես միշտ ասում եմ, ինչ որ քայլ անելու ցառաճ, եթե ուզում եք ձեր սխալվող հավանականությունը քիչ լինի, որ շատ քիչ է հնարավոր որ դու սխալ բան անես, Եթե Կայլա անելուց առաջ այդ գնդակը շփրտելուց դեպի պատուհան կամ ցաղկամանը, ինչ որ պիտի անես, մի հատ քեզ հարցրու։ Ես սա ինչու եմ անում։ Հիմա ես մեր ժողովուրդին եմ ուզում հարցնել, երբ որ դուք տանում եք ձեր երեխաներին մկրտելու, կամ հատկապես պսակվելուց առաջ, դե որովհետև չկնկնված չենք չկնք, պսակի, հա գալիս են պսակվելուց։ Այո, շատ տարածված պրակտիկա է։ Ա, շուտով, ես իրենց համար առանձնականում միշտ մկրդության վերջում, բայց հուսով եմ սխալ չանհասկանում։ Ես միշտ ասում եմ, հարցրեք ձե Ինչու է դու գնում երեխաներին մկրտելու ավանդույթի ուժով։ Այո, ինչպես որ նշեցիր, սիրելի եղբայր, լավ է որ այդ ավանդույթի ուժը կա եւ լավ է որ մեր ժողովուրդը դերևս դա պահում է, բայց ես կարծում եմ որ դա մեր հայրերի տղնաճան աշխատանքի կարողության, իդենց արդյունավոր առաքելության պատուգներն են դրանք, որոնք միշտ չեն ձգվելու։ მარավանդ այսօրվա աշխարհիկ սեկուլյար կրոնից քիչ-քիչ ավելի ու ավելի մեծ թափով զրկվող աշխարհում, որը կամ լավ կամ վատ լինելու մասին չեմ խոսում, բայց իրականությունն է դա։ Գնալով ավելի կրոնաթափ հասարակության մեջ, ե, մենք կորցնելու ենք նաև այդ ավանդույթի ուժով ծեսերին գալ մասնակցելու ցանկությունը ունեցող մարդկանց։ Այս մարդիկ էլ այլևս չեն լինելու, եթե եկեղեցին ռադիկալ, այսպես Բարիս Ամենա ուղիղ Մոստով կտրուկ եւ շրջադարձային որոշում չկայացնի, բոլոր մկրտություններից սպասակադրություններից առաջ պարտադիր խորհրդատվություն իրականացնելու սաբիդի լինի պարտադիր պայման որը պիտի ողնվի արդեն իսկ իբրև հոգեորակական մենք պարտավոր ենք անել հա բայց մենք եկեք հաշվի առնենք որ գործունենք գրված եւ չգրված կանոնների հետ գրված կանոնների որոնք չեն պահվում եւ կանոնների որոնք պահվում են տարբեր մարտկանց կողմից երբեմն այո երբեմն որ դա պիտի լինի պարտադիր եւ երբոր եկեղեցին պարտադրեց альтернаուրցություն չլիննու։ Մենք փախոց չենք ուննա եւ շատ ծուրական դառնալու, կվերականգնվի։ Նոր բան հույնել պետք չի, ընդհանրը պահելը պետք էն ինչ որ կա արդեն։ Եկեք անրադառնանք նաեւ մեր բազմաթիվ հարցերից գոնե մի քանիսին։ Մեր յերիտասար դունկանդիրներից Անահիտը 17 տարեկան ասում է, որ մանուկ հասակում է մկրտվել եւ հիմա հետեւելով այլոց մկրտությանը ցավ է ապրում, ափսոսում է, որ ոչինչ չի հիշում իր մկրտությունից եւ հարցնում է արդյոք չիչ չէ ավելի հասուն տարիքում մկրտվելը այդ գիտակցության ձևավորման პარագայն կարծում եմ այստեղ պետք է բացարձրենք մանկամկրտության եւ հասուն տարիքում մկրտության տարբերությունը թե ինչ հիմքերով է դա տեղի ունենում։ Ես պես ասեմ, եթե հասուն տարիքում եմ մկրտությունն առվում, ապա բարտա դիր է որովհետեւ մինիմում իմանա, այն ինչ որ օրինակ մեր mashtotsneri mashtots anvanvume nayev ayn girkh tsisakan madyanov vorov men karoghutyunnern ang iraganatsnum yes uzum em hisetsnel bolor mer unkndirnerin vor mashtotsum zetegvats magardutyan aroghutyan tekstits arach espesi pokrik tekst ka yes ima araq kartam yev hansnak shat pars graparov e gervats e khrat aisyn mi ban vor պատգամ է դրվում որ այսպես պետք է անել։ Առաջ քան ըս մկրտությունն չափահասի, այլ այսին չափահասի մկրտությունից առաջ, որ կամիցի քրիստոնյա լինել, որ ունենում է կամենում է քրիստոնյա լինել, պարտ է ուսուցանել նմա Հավատ եւ Զվարթափեդություն Սուրբ Եկեղեցով, Սրբոյ Եկեղեցով։ Այսին պարտավոր են ուսուցանել նրանց հավատքը եւ Եկեղեցու վարդապետությունը, այսին երրորդություն աստվածային անձանց, առաջագործություն աշխարհի, ընտրություն առանց Սրբոց, ծնունդ Քրիստոսի որ կարող աստնաբանություն Քրիստոսի մկրտություն, կարողություն, հրաշագործություն, մատնություն, խաչելություն, մահ, թաղում Քրիստոսի, հարություն, համբարձում, Սուրբոգու գալուստ, երկրորդ գալուստ Հիսուսի, ընդհանրապես ընդարական հարություն, Մեղքերի թողություն եւ 7 խորհուրդներ։ Ահա ուրեմն, այսքան բան թվարկվում է, որ մկրտությունս իզ առաջ ճափահաս մեկը պիտի իմանա։ Բայց եթե այդ ճափահաս մեկը մկրտվել է վաղ Մանկության տարիքում, հա, մանկամգրծություն է եղել։ Ինքը պիտի իմանա ցանկալի եւ որ իմանա իր կնքահող փոխանցման պես գիտելիքների, ինչը եւս այսօր պահված չէ, մենք ընդդրում ենք կնքահներ ոչ թե ըստ իրենց քրիստոնեական կյանքի կամ եկեղեցում ունեցած դերի եւ փորձառության, այլ ընդդրում ենք ղավոր կնքահերը, ովքեր կարող են հետո կյանքի տարբեր Լավ ու հատ իրավիճակներում մեզ օգնել, թե վտիգուն կանգնել, այսպես ասեմ, հա, վածбан չկա սանուն, բայց առաջնահերթ նպատակը, سيدներ, քրիստոնեական գիտելիքներ հաղորդելու կարողությունն է կողաոր եւ քրիստոնեական արժեքներով ապրող մարդ լինելու հարցը։ Մեկ այլ հարց, շատ հետաքրքիր հարց, որը սпасելի է, մարդիկ ուզում են կնքամայր ունենալ են գիտենք, որ մեր եկեղեցին ավանդականորեն հետեւում է կնքահոր ինստիտուտին եւ միջնադարում դարեր առաջ ոգեոր ծնող կնքահայր ասվածը ռեալ ինստիտուտ էր, այն հավասարվում էր գրեթե ծնողների պարտավորությունների կատարմանը, նրան հնազանդվում էին ամբողջ կյանքի ոգեոր առաջնորդ եւ ուղեկից էր դառնում կնքահայրը, բայց հատկապես 21-րդ դարի իրականության մեջ, երբ կնոջ դերը սկսվում է առավել ու ավել Կարևորվել է գեղեցում այդ պատրիարխալ հասարակությունից մենք դուրս են գալիս, որը կար 2000 տարի առաջ։ Ես ինքս անznապես կարծում եմ, որ շատ տեղին կլիներ կլ քրիստոնյան քրիստոնյա է, հոգևոր ծնող ու ծնող, ծնող է, հնարավոր է նաև այդ լայնախողությունը ցույց տալ եւ նաեւ քնքամոր արտոնությունը մցնել մկրտվելուց դա իհարկե պետք է եպիսկոպոսաջ ժողովով եւ վերին այդ ինստանցիաների որոշմամբ տեղի ունենա բայց իրոք ափսոսալ կարելի է որ շատ ջերմրանտ հավատացյալ կանայք կան մեր համայնքերում որոնք վստահաբար հիանալիորեն կկատարեին իրենց հոգևոր ծնողի պարտավորությունները Ի հակադրություն այն իրողության, որ տեսնում ենք շատ ժամանակ կնքահայեր գալիս են ընդհանրապես անպատրաստ մարտիկ, բարձապես ովтеп մկրթված է, վերում են կանգնեցնում են մկրթողի գլխին եւ կնքահայեր ենք նշանակում։ Շարունակելով կարող եմ նաեւ մի կարևոր առանձնահատկություն շեշտել։ Կնքահայը՝ ի տարբերություն կնքահոր, չնայած այն հանգամանքին, որ մենք կնքահայեր չունենք, ի տարբերություն կնքահոր, հատկապես աղջիկ սանիկների հոգեվոր դաստիարակության մեջ շատ ավելի ազդեցիկ, շատ ավելի մեծ դերակատարում կարող է ունենալ, որովհետև գլինեն հարցերը վստահաբար, որ իբրև կին այդ աղջնակին շատ ավելի լավ այրը, է հասկանա քան քնքահերը իր բոլոր ազնիվ նկարդումներով հանդերձ։ Ես կարող եմ ողակից տեղեկացնել, որ գիտեմ, որ այսպեսի հարց քննարկվել է եպիսկոպոսած ժողովներից մեկի ընթացքում նախորդի տեղյունացած, եթե չեմ սխալվում 2014-ին։ Հարցը բարձրացվել է, բայց որոշում չկայացվեց, որովհետև եկեղեցին շատ արագ եւ ճկուն որոշումներ կայացնելու կարողություն չունի։ Եվ սա Վատկանը լավ լինելու մասին չի խոսում։ Սա խոսում է այն մասին, որ հազարամյա կառույցը այդպիսի փոփոխության գնալու համար լուրջ պատրաստություն եւ շահկաշտորեն վասած խմորումների կարիք ունի, որը մի գոցե եւ լինի միօր։ Բայց հիմա ու հիմա, ինչպես որ կասեին մեր արևմտահայ բարեկամները, Մենք ունենք միայն կնքահայր եւ Երանի թե կնքահայրը մկրտված եւ ամուսնացած մեկը լինի, որով նաեւ կնքամ որ հարցնե արդեն լուծվելու, բայց ուղաբար եկեղեցու փորձարությունը անշուշտ ունենք, որտեղ միայն կինը կարող է լինել կնքահայր։ Եթե իմ անձնական կարծիքին դառնալու լինենք, այո, ես բացարձակ խնդիր չեմ տեսնում, որ ունենանք միայն կնքահայր։ Բայց ելեմ ասում, սա իմ որոշելիքը չի եւ Ես շնորհակվում մնալ իմ եկեղեցու դիրքորոշմանը, որ միայն կնքահող արկայությամբ է, որ մգրդությունը իրականում է եւ կարող եմ ավելի առաջ տանել ասելու որ տեղ կա որ ընդհանրապես կնքահեր պետք էլ չի։ Որտեւ ի վերջո կնքահող բուն անելիքը ո՞րն էր։ Մորանանք միպահ այն առակելությունը, որ հիմա է դրված կնքահոր վրա։ Կնքահոր վրա դրված է առաջին դարում, երկրորդ դարում, գոնե մինչեւ երրորդ դար, հա առաջ նա հեր դրված էր վկայություն տալու պարտավորությունը, որ այս մարտը պատրաստ է մկրտության եւ վերջ։ Այսօրվա առակերությունը, որ պետք է քրիստոնեական արժեքներ փոխանցի եւ որ 99%-ով չի արվում, այդպես ասում ենք, բայց չի արվում, բարզապես չի արվում։ Այսօրվա իրականություն ուրիշ է, այն ժամանակ ուրիշ։ Եվ ես կարծում եմ, որ առանց կնքահոր էլ կարելի է ց գնալ մկրտության անելուն, բայց մնում ենք հավատարիմ այն որոշումներին եւ կանոններին, որ մեր եկեղեցին ունի, Փարքաստո եպիսկոպոսած ដասը կարող է այդ փոփոխությունները անել եւ նաեւ Փարքաստո որ այդ որոշումները ես չեմ կայացնելու։ Այստեղ մի քիչ ին բախտը ^{*} վերելեն, հա ես որպես քահանա խոնարհաբար ինչպես որ գո որոշան, այդպես էլ կշարժվենք առաջ։ Մեկ այլ հիմնարար հարց մերուն կդնդիրներից, որով եւ կեզրափակենք մեր այս հաղորդումը։ Հարցը հետեւյալն է՝, է արդյոք մկրտությունը փրկության երաշխիք է։ Շատ կարևոր հարց է իրականում, որովհետև փրկության այո երաշխիք կարող է լինել մկրտությունը որպես ճանապարհի սկիզբ, բայց նաև կարող է դատապարտություն լինել մարդու համար, եթե ինչ-որ մեղաներում ասում ենք, ոչ հանզնարականները կատարեցի, ոչ էլ հրաժարվածի ծերածա, եթե դու ընդունում ես սուրբ մկրտությունը, բայց քո ամբողջ հ태ակականքում չես հետևում քրիստոնեության այդ ավանդությանը падգամներին հոգևոր ճանապարհ չես անցնում, դա քեզ համար կարող է նաև դատապարտություն լինել։ Իգարքս քրիստոնայցյան հravirets է եւ գործովս ամարժան դա։ Իհարկե մկրտությունը մուտքն է, նախապայմանն է բրկության ճանապարհի վրա կանգնելու, այսպես ասենք։ Բայց շատ-շատ մկրտվածներ հետո իրենց այնպես են ցննում, որ ընդհանրապես իրենց մկրտվաս լինելու մասին նույնիսկ չես կարող երևակայել, որ ոնց կարող է մկրտված մեկ իրեն այդպես սահել։ Մենք մկրտության հենց բանաձևի մեջ հստակ ասում ենք Քրիստոսի արիամբ գնված լինելու, Քրիստոսին ժառանգորդ լինելու, Հայրաստուն որթեգիր լինելու, Սուրբ օկու տաճար լինելու, առաջին եւ ամենակարևոր հնարավորությունն է, միջոցն է։ Մայս փրկություն չենք կարող ունենալ միայն մկրտությամբ, այն դեպքում երբ որ մենք այդ մկրտությունը արժանի եւ մկրտված մարդուն հարիր կյանքով ու վարքով չեն ապրելու։ Շնորհակալ եմ այս հոգեշահ զրույցի համար, դերայր, վստահ եմ մեր ունկնդրուից նրանք, ովքեր արդեն մկրտված են վերստին կանրադառնան իրենց մկրտության հանգամանքին, այդ քրիստոնեական քայլը կատարել ցտահեմ այս զրույցը իրենց կոգնի առաջնորդող դերակատարություն կունենա աստված մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ սիրելուն կնդիրներ մնացեք բարև այմ радиоканалի եթերում հոգեբանական ծառայություններ հաղորդաշարի